Հաշմանդամություն ունեցող երեխաների մայրերի երազանքները տարբերվում են մյուս մայրիկների երազանքներից։ Դե այդպես է ստացվել։ Շատերս վաղուց հաշտ ենք մեր իրականության հետ։ Դա մեր ճանապարհն է եւ մենք չենք ընտրել այն։ Մեզ են ընտրել մեր յուրահատուկ երեխաները։ Մեր երազանքները ոչ հարստության, ոչ բրենդային իրերի, թանկարժեք զարդերի ու ոչ էլ փառքի մասին են։ Մենք երազում ենք պարզ, մարդկային, այս պահին Հայաստանում ցավոք, անհասանելի թվացող, բայց ցանկության դեպքում շատ արագ կյանքի կոչվող բաների մասին։ Օրինակ ցերեկային կենտրոնների, որտեղ հնարավոր կլինի իրականացնել մեր երեխաների առօրյան, իսկ մենք կկարողանանք օրինակ աշխատել եւ ապահովել մեր ընտանիքների բարեկեցությունը։ Մեր միջավայրի խելամիտ հարմարեցումների, որ կարողանանք երեխաներին տնից հանել, տանել զբոսնելու, առանց ջարդելու ու վնասելու մեր ողնաշարն ու մարմինը։ Որակյալ ու ամեն երեխայի հատուկ կարիքը հաշվի առնող աջակցող սարքերի, օրինակ սայլակների մասին, որոնք ոչ թե 1-2 ամսից կդառնան անպետք աղբ, այլ նորմալ կծառայեն ու կօգնեն առօրյա խնամքն առավել դյուրին դարձնել։ Ոչ թե ձևական, այլ որակյալ կրթության մասին, ներառական կրթության, որը հնարավորություն կտա զարգացման ու հաշվի կառնի ամեն երեխայի առանձնահատկությունը, կբացահայտի պոտենցիալը, տեսանելի ապագայի հստակ, շոշափելի հնարավորություն կտա։ Նրանք վստահաբար կարող են լինել մեր երկրին պետքական ստեղծագործ մարդիկ։ Մենք երազում ենք պարզ մարդկային վերաբերմունքի մասին, որ մեր երկրում, մեր քաղաքում, մեր համայնքում ապրող մարդիկ ոչ թե թեք նայեն մեր երեխաներին, խաչակնքվեն, հագուստը կծեն, թութու անեն, այլ բարի ժպիտով նայեն ու սրտանց անկեղծ ապրումակցեն, չվնասելով առանց այդ էլ բարդ ու մարտահրավերներով լի ճանապարհ անցնող ծնողներին։ Թվում է, թե հեշտ բաներ են, չէ՞, դրա եղածն ինչ է, բայց սրանք այս պահին բացարձակ անիրական երազանքներ են, որոնց իրականացումը մոտ ապագայում էլ չի նշմարվում, որովհետև իրական Հայաստանում չեն լսվում մեր անիրական երազանքների ձայները։ Մենք երազում ենք շատ մարդկային ու շատ պարզ բաների մասին։ Շատերի համար սովորական, աննկատ, անկարևոր, բայց մեզ համար կենսական նշանակություն ունեցող։ Լսել, թե ինչպես է երեխան ասում՝ «Մամ, ես սիրում եմ քեզ»։ Տեսնել, թե ինչպես է երեխադ խաղում ընկերների հետ, բակում, տանը, որևէ տեղ։ Տեսնել, թե ինչպես է նա մասնակցում ընկերների ծնունդներին, միջոցառումներին։ Գնալ հետո օրինակ կինո, առանց անմարդկային խոչընդոտներ հաղթահարելու։ Գոնե թե մի քիչ հավատալ, որ նա երջանիկ կլինի ապագայում առանց քեզ, երբ դու չես կարողանա հասնել, փրկել, գրկել, պաշտպանել։